Վրացական այս աղցանը կդառնա նաև ձեր սիրելի աղցանը, եթե գոնե մեկ անգամ պատրաստեք այն։ Անչափ համեղ է այն ստացվում։ Նախ խորանարդաձև կտրատում ենք վարունգը, այն լցնում ենք աղցանամանի մեջ։ Հաջորդ բաղադրիչը լոլիկն է, այն ևս կտրատում ենք խորանարդաձև։ Կտրատում ենք նաև հազարի տերևները, իսկ կարմիր սոխը կտրատում ենք կիսալուսնաձև։ Հիմա պատրաստենք թանձրուկը, որը յուրահատուկ համ է հաղորդելու մեր աղցանին։ Բլենդերի մեջ լցնում ենք համեմ կամ մաղադանոս, ավոկադո և ընկույզ։ Խառնելով ստանում ենք միասեռ զանգված։ Աղցանի վրա ավելացնելու ենք թարմ քամած կիտրոնի հյութ, ձիթայուղ, իսկ վերջում համեմելու ենք ըստ ցանկության։ Ի դեպ, եթե ցանկանաք, կարող եք ավելացնել նաև սխտոր։ Վերջ աղցանը մի լավ խառնում ենք, մի քանի րոպեով տեղափոխում սառնարան և այն արդեն պատրաստ է։ Վստահեցնում եմ, որ այն նման չէ ձեր իմացած լոլիկով և վարունգով աղցանին։ Այն շատ համեղ է ստացվում, այնպես որ առաջարկում եմ անպայման փորձել այն։ Իսկ դուք չմոռանաք միանալ ինձ այլ համեղ բաղադրատոմսեր գտնելու համար։ Բարի ախորժակ։